բոլորին բարիք եւ հանգիստ օր եմ ցանկանում։ Բարելույս Հայաստան։ Ինչ կամենա դժվար, ամենածանր գործերը կարելի է անել եւ հաջողության հասնել միայն բարձր տրամադրությամբ։ Այնպես որ բարելույս։ Բարելույս Հայաստան։ Ինչպես արդեն նշեցի, էլի խոսելու ենք հաղթանակներից, էլի մեր հայերի հաղթանակներից, նրանց արդեն ասել էի, որ էլ չեմ ասում, որ գեղեցկուհիների կողմից բերված հաղթանակներից։ Մեր հյուրն է Մաշա Մնջոյանը, երգչուհի, բարելույս։ Բարելույս։ Շնորհակալ ենք Մաշա, որ մեր հյուրն ես։ Ես եմ շատ շնորհակալ, որ ամեն անգամ առիթ ունեմ ձեզ տեսնել։ Գեղեցկուհի էսպես նստած։ Շատ շոյված եմ, ասում են, երբ կանայք են քեզ անում հաճախոսություն, սա արդեն լուրջ է։ Ես շնորհակալ եմ, ինչպես միշտ դու իհարկե ոչ միայն գեղեցիկ ես, ոչ միայն հաղթանակներով լի ես, պայծառ ես, ես ամեն անգամ քո մեջ մի տեսակ շատ արևոտ ոգի եմ տեսնում, որ անընդհատ նայում ես այդ տեսակ մարդկանց ու մտածում ես, որ իր կյանքում հաղթանակները շատ են լինելու, որովհետև արև է ամբողջ ներսում։ Իսկ այդ դրական արևը չի կարող իր լավ արդյունքները չունենալ։ Շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ, այդպես պոզիտիվ կողմից ինձ դիտարկելու։ Ինչպես ասում են, սա ճշմարտությունն է։ Մաշա, անդրադառնանք մրցույթին, հաղթանակին, որտեղ էր, քանի երկրների մասնակցության միջև էր, հետո արդեն մի քիչ ավելի, եթե թույլ տաս, կխոսենք ոչ թե Մաշա երգչուհու մասին, այլ Մաշա կնոջ մասին։ Այո, ինչ արդեն մի քանի հարցազրույցներ եղել են, ես նշել եմ բավականին արդեն այս մրցույթի մասին, ուրեմն 15 երկիր էին մասնակցում, մրցույթը տեղի էր ունենում Բելարուսում, Վիցեբսկ քաղաքում, Սլավյանսկի բազար մրցույթը։ Այս տարի 15 երկիր էին մասնակցում, սկսած Ամերիկայից, Գերմանիա, Իտալիա եւ այլն։ Եղել են շատ ավելի երկրներ, այս տարի ուղղակի այդքան են եղել։ Ինչպես նաև ուզում եմ նշել, չգիտեմ, առիթ ունեցել եք հյուրընկալելու, մեր մանկական Սլավյանսկի բազարում նույնպես ունեցանք ոչ պակաս հաղթանակ, երկրորդ հորիզոնականն էլ նաև գրավեց Անայիտը իր գեղեցիկ ձայնով, իրենց մոտ ավելի շատ երկրներ կային, իսկ մեզ մոտ, այո, արդեն այդքանը, բավականին չեմ ուզում ասել բարդ, բայց նաև ոչ հեշտ մրցույթ էր, որովհետև բոլորը շատ երգող երիտասարդներ էին, բոլորը շատ տարբեր էին և շատ կոլորիտ էին, և մրցունակ, որը… Առհասարակ այդպիսի մրցույթներում, երբ հասկանում ես, որ մրցակիցները ուժեղ են և հաղթանակ է լինում, մի տեսակ շատ ավելի բավարարված հաղթանակ է քեզ համար լինում։ Այո, շատ ավելի թույլ։ Համաձայն եմ։ Մաշա, ինչ երգ ես կատարել։ Առաջին օրը կատարել եմ Պավիշայցի մնե լուբով որպես Սլավյանսկի հիթ, որովհետև կանոնները այդպիսին են, այս անգամ չկա չես ներկայացնում քո երկրի հիթը, այսինքն միայն երկրի հիթ երգեցինք համարները ընտրելու ժամանակ, երբ որ որոշվում էին, թե որ ովքեր ինչ համարի ներքո են ելույթ ունենալու, իսկ արդեն մրցույթային օրերին մեկ անգլերեն երգ և մեկ արդեն սլավոնական հիթ, անգլերեն էլ Respect երգ կատարեցի Aretha Franklin-ից, որը ես շատ սիրում եմ, բայց եթե ունենայի մեկ երգի հնարավորություն, ես կերգե այն բոլորի կողմից ճանաչված և արդեն ովքեր որ կմտածեին, որ հա Մաշան հաստատ էս երգը կերգի, բայց ոչ Aretha Franklin-ի Respect երգը, այդ երգը երբ ինչ-որ մի բալադ, բայց քանի որ արդեն ներկայացրեցի սլավոնական բալադային գեղեցիկ շատ զգացմունքային երգ, ես շատ ցանկացա, որպեսզի այն մարդիկ, ովքեր ինձ չգիտեն և այդ մրցույթում ինձ քչերն էին ճանաչում, և ժյուրի անդամները, և հանդիսատեսը նույնպես, ու ուզեցի կոնտրաստային ինչ-որ մի բան ներկայացնել, որ մարդիկ զարմանան։ Մաշա, երազանքը քո, չնայած մասնագիտական վերելքի մեջ չափ չկա, միշտ կարելի է բարձրանալ, բայց չգիտեմ, գուցե մրցույթ, որտեղ դու կուզենաս ներկայանալ, կամ հարթակ, որտեղ կուզենաս երգելու համարել, որ դու մասնագիտական աճ ես գրանցում, որ հարթակներն են դրանք կամ որ մրցույթներն են։ Մրցույթներ որպես այդպիսին չկան, որ ես երազում եմ, որ մասնակցեմ, եթե կան շատ հայտնի մրցույթներ, որոնք գիտենք, մասնակցում ենք, Հայաստանն իր մասնակցությունը ամեն տարի ներկայացնում է, ես վստահ եմ, որ եթե ոչ այս տարի, մյուս իմ հերթն էլ կհասնի միգուցե, որովհետև վերջառաջ այն մարդիկ, ովքեր մրցույթների մասնակցում են, իրենց շատ ավելի են վստահում, որովհետև մենք այդ փորձը ունենք և մրցույթը համերգ չէ, ի վերջո։ Շատ մեծ տարբերություն կա մրցույթների և համերգների միջև։ Ինչն է տարբերությունը։ Տարբերությունը նախ սկսեմ այնտեղից, քանի որ ես ունեմ շատ խիտ դպրոց և այն իմ մանկական դպրոցներից սկսած ես նաև ունեցել եմ Նադեժդա Սարգսյան ուսուցիչ, որը
Որը գիտեք ինչ, բացի նրանից այն վոկալ ասված է այդ ամեն ինչը, դե ես բնականաբար ինձ վրա աշխատել եմ եւ նաեւ Գյումրի ուսուցիչների հետ, բայց Նադեժդայից սովորել եմ այդ ուժը ունենալ եւ ինչ էլ պատահի դու միևնույնն է պետք է ելույթդ վերջացնես։ Ուզում ես մերի, ասում եմ, ուզում ես ինչ ուզում է լինի, հլվի այդ բեմը, դու պետք է վերջացնես քո ելույթը։ Մենք սովորել ենք եւ շատերը ովքեր անցել են այդ դպրոցը, ինձ թվում է այդ ցկությունը, այդ պնդությունը, այդ անվախությունը այ մենք ստացել ենք հենց Նադեժդա Սարգսյանից, որի համար շատ շնորհակալ եմ, որովհետեւ իսկապես կան ֆանտաստիկ երգիչ երգչուհիներ, ովքեր բեմեր են գրավում, ունեն հանդիսատես միլիոնավոր, բայց մրցույթներում ուղղակիորեն չեն կարողանում դրսևորել իրենց, որովհետև ուղղակի փորձը չունեն դրա կամ պատրաստ չեն հոգեպես դիմանալ այդ ճնշմանը, որովհետև բավականին ճնշում է։ Ինչքան էլ ուզում է ընկերություն անես մասնակիցների հետ, մտնոլորտը շատ ջերմ լինի, շատ հանգիստ, միևնույնն է, դու գիտես, որ մրցույթի ես եկել եւ այդ մի ուրիշ լարվածություն կա, որը չեմ կարող համեմատել համերգային լարվածությունների հետ։ Եվ դրան կարծես թե ես մանկուց արդեն պատրաստ եմ եղել, 2007 թվականից միջազգային մրցույթների եմ մասնակցել։ Այդ պատրաստվածությունն արդեն ինձ մոտ կա, կարծես։ Սա արդեն որերորդ հաղթանակն է։ Հաղթանակներով այդպես չեմ հաշվում։ Իմ առաջին հիշարժան հաղթանակը, ինչպես միշտ ես միշտ եմ նշում, դա Հայաստանի ձայնի նախագիծն է եկել իմիսկ սեփական երկրում։ Այնպես որ ես չեմ հաշվում, չնայած շատ կարևոր են հաղթանակները կամ մասնակցությունները արտ երկրում, որովհետև ներկայացնում ենք ազգ, ներկայացնում ենք մշակույթ, իսկ երբ որ լավ ես դա ներկայացնում, մարդիկ սկսում են խոսել քո երկրից եւ ճանաչում են այլ կողմից, դա շատ կարևոր է, բայց իհարկե իմ լավագույն հաղթանակներից ես միշտ նշում եմ Հայաստանի ձայնը։ Դու հիմա բնակվում ես որտեղ? Այո, ինչպես անցած տարի, այս տարի նույնպես դեռ Ավստրալիայում եմ, Սիդնեյ քաղաքում։ Ինչն է քեզ այնտեղ պահում? Ինչն է պահում? Այնպեսի բան չկա, որ ինձ ասի գնա։ Այ այդքան արդեն պահող հանգամանք է, որ սիրով կարողանում եմ իմ գործը անել այնտեղ, երգել, դասավանդել, հայ համայնքը ջերմ են մարդիկ, ովքեր դասավանդում ես հայ համայնքում։ Ոչ միայն, նաև ավստրալական դպրոցներում, 10-ից ավելի դպրոցներում երաժշտություն եմ դասավանդում։ Ո՞նց ես հասցնում այդ։ Ես չգիտեմ։ Ինչ լեզվով։ Անգլերեն բնականաբար։ Անգլերեն։ Լեզուն այնտեղ անգլերեն է, public դպրոցներում երեխաների հետ, որը բավականին դժվար է, ինձ թվում էր ես շատ սիրով կկարողանամ, դե անում եմ հիմա, կարող եմ, չեմ կարող։ Այդ որոշումը ո՞նց կայացրեցիր մեկնելու, որովհետև Հայաստանում, որտեղ դու արդեն ունեիր անցած ճանապարհ, բոլորը քեզ գիտեն, բոլորը գիտեն քո հնարավորությունները մասնագիտական, հա, ո՞նց ստացվեց, որ կարողացար դուրս գալ այդ իրականությունից։ Տեսեք, հա, շատ խիտ շրջաներ երկարվեստում ինձ մոտ հատկապես, երբ ես մեկնեցի Ավստրալիա, այսպես ասած, թողնելով այն ամեն ինչ, ինչ արդեն ստեղծել եմ, գիտակցելով այդ ամեն ինչը նույնպես, բայց չգիտակցելով այն բոլոր դժվարությունները, ինչը ես որպես մարդ, որպես հոգի կարող եմ ունենալ։ Դե այդ խնդիրները կենցաղային կամ, չգիտեմ, գործնական, բոլորս էլ հասկանում ենք, որ լինելու են, երբ որ փոխում ես քո ապրելավայրը, մասնավորապես ապրում ես այնպիսի մի վայրում, որտեղ շատ հայեր չկան քո մասնակցության մեջ։ Այո, այն ժամանակ գնացի, երբ որ շատ-շատ համերգներ կային, այսպես լիքը բաներ կային իմ շուրջ եւ գնացի սովորելու։ Նպատակը սովորելն էր։ Ավարտեցի, հիմա արդեն մի 2-3 տարի անցավ, այդ ընթացքում բացի սովորելուց բնականաբար ես չեմ կարող նստեմ ուղակի սպասեմ, թե դիպլոմս երբ եմ ստանալու, սկսեցի ելույթներ ունենալ հայ համայնքի շրջանակներում, հետո դվոյս նախագծին մասնակցեցի ավստրալական, որը նորից շատ մեծ անուն եւ ինչպես ասեմ, այսպես ալիք բերեց իմ շուրջ, արդեն Ավստրալիայում եւ ոչ միայն հայերի շրջապատում։ Եվ սկսեցի արդեն երկել եւ հրավերներ ստանալ ավստրալացիներից, օտարներից, միջոցառումներին, համերգներին, որը իմ կարծիքով այնպիսի բան է, որ չես ուզի բաց թողնել եւ անշուշտ։ Ես առանձնապես կուզեմ իմանալ, երբեմն մենք մարդիկ, ովքեր հանրային են, հա, բեմի մարդիկ են, ունեն այդ դժգոհությունները ոչ բավարար գնահատական ստանալու արված գործի, ներդրվածի, հա, համար։ Եվ երբեմն, երբ առիթ են ունենում այլ երկրում լինելու եւ տեսնում են չափազանց մեծ հարգանք ու գնահատականներ,
բարձր գնահատականներ իրենց հմտությունների, տաղանդի վերաբերյալ, բնականաբար եւ շոյվում են եւ իհարկե տխրում են, որ քո երկրում դու չունեցար այն ամենայնիվ այն բավարարը, որ պիտի ունենայի։ Չգիտեմ, դու սրա հետ առնչվել ես, այ տարբերություններ կան Ավստրալիայում, երբ արդեն ես ունեցել հանդես գալու, հա, այստեղ էլ ունես այդ փորձը, թե ինչ համեմատականներ կանցկացնես։ Ես Ավստրալիայում իսկապես ինձ մի Ավստրալիա, մի Մաշա, թե հայ համայնքում, թե արդեն այն շրջանում, որտեղ ես միշտ ելույթներ եմ ունենում, որովհետև գիտեն, որ Մաշան Մնջայան այն հայ երկչինը, ով ապրում է Սիդնեյում, ինձ այդպես գիտեն բոլորը, The Voice-ից, այն հզոր ցայնով, այդպես ասում, չգիտեմ, բոլորն են այդպես մտածում, թե չէ։ Ամեն դեպքում այդ վերաբերմունքը իրենց կողմից շատ գնահատելի է եւ ոգեւորում է ինձ նույնպես, եւ ուզում ես ամեն անգամ հետ գնաս ու ելույթ ունենաս իրենց համար, որովհետեւ իսկապես զգում ես քեզ քո տեղում, այն քո աշխատանքը, որը կատարում ես, զգում ես, որ գնահատվում է ուզում ես երգել ամեն անգամ, չես ուզում նստես տանը եւ սպասես այն լավ առիթին, որը կընձեռնի քեզ։ Ամեն անգամ ուզում ես ելույթ ունենաս, որովհետեւ գիտես մարդիկ սպասում են, գիտես ինչ արձագանք ես ստանալու։ Բայց ինչ վերաբերվում է Հայաստանին, ես չեմ կարող ոչ մի այդպիսի բան ասել, որ գնահատված չեմ զգացել կամ ինչ։ Ես գտնում եմ, որ ես դեռ շատ երիտասարդ եմ, գնահատվելու համար դեռ պետք է եւս այսքան ապրեմ, որպեսզի այն հասուն տարիքում ես զգամ իմ աշխատանքի պատասխանը։ Ես հիմա փորձում եմ անել լավագույնս, մաքսիմալ ինչ կարող եմ, եւ այստեղ, եւ դրսում։ Ես դեռ աշխատանքն եմ տանում, որը հուսով եմ, որ մեկ օր, երբ արդեն երիտասարդ չեմ լինի, կգնահատվի, եւ բոլորս էլ ինձ թվում է հենց դրա համար էլ աշխատում ենք, ինչի համար ենք անում այս ամեն ինչը։ Ոչ իմ համար։ Ես իհարկե վայելում եմ իմ երգը, ես վայելում եմ այդ ժողովրդի, այդ ամբողի էմոցիաները նույնպես, բայց բնականաբար նաև մենք անում ենք, որ հասուն տարիքում կարողանանք քաղել այն ամեն ինչը, ինչ ներդրել ենք այս տարիքում։ Ինչպես է սկսվում քորը Ավստրալիայում։ Նայած օր, որովհետև ինչպես արդեն նշեցի, եւ աշխատում եմ, դասավանդում եմ, եւ երբեմն ելույթ եմ ունենում, ելույթի օրերը կամ դրա հաջորդ օրը։ Դրանք ակումբային ելույթներ են։ Ոչ միայն, ոչ, ակումբային սկսեցի, շատ գեղեցիկ ջազ ակումբներ կային, որտեղ բենդի հետ ելույթներ էի ունենում։ Հայ երաժիշներ էլ ունենք, ի դեպ, մեր դրամերը շատ հայտնի երաժիշտ է Ավստրալիայում, եւ կարծեմ ամբողջ Ավստրալիայում լավագույն ջազ հարվածային գործիքների երաժիշտներ է եկել։ Աշխատում եմ ոչ միայն հայերի հետ, բնականաբար, նաեւ օտարների հետ, շատ լավ արդեն ընկերներ ունեմ, բոլորի հետ մտերմացել եմ, որովհետեւ երբ գտնում ես օտար ազգում այնպիսի մարդկանց, ում հետ հաճելի է քեզ աշխատելը, դա արդեն ամեն ինչ արժե։ Ակումբայնից բացի, այո, նաեւ ունեմ անհատական համերգներ, որոնք անցած տարի շատ մեծ սիմֆոնիկ օրկեստրի հետ մենահամերգ եղավ, Whitney Houston-ի tribute, որը շարունակական է լինելու, հուսով եմ, որովհետև շատ մարդիկ կան հետաքրքրված այդ պրոյեկտով, եւ նաեւ հրավերներ միջոցառումներին մի քանի երկերով, որը ես ավելի շատ եմ սիրում։ Քիչ ես տանջվում, բայց այսպես թողնում ես քո անունը եւ դուրս ես գալիս այդտեղից։ Այնտեղ հայտնի անուններ, երիտասարդ երգչուհիներ կան, որոնց հետ արդեն ունեցել ծանոթանալու կամ գուցե ընկերանալու։ Հայտնիներից, շատ ավելի հայտնիներին ես ծանոթացա դվոյս նախագծի շրջանակներում, որոնցից էին Delta Kudrama, իրենց ամենահայտնի երգչուհիներից մեկը, որը փոքր ժամանակվանից սկսել է երգել եւ ժողովուրդը իրան սիրում են շատ-շատ, Guy Sebastian-ը, ով նաեւ Ամերիկայի հետ է աշխատում, այսինքն ոչ միայն Ավստրալիայում են հայտնի, այլ նաեւ արտ երկրում, իրենց անձամբ գիտեմ ես։ Իսկ մնացածը, ովքեր կուզեն այ ծանոթանալ, օրինակ Սիան, որը նույնպես ավստրալացի է, բայց արդեն վաղուց Ավստրալիայում չէ, շատ կուզեն այ, չգիտեմ, եթե առից ստեղծվեր ծանոթանալ, բայց դեռ չի եղել այդ առիթը։ Որ լինի, դու իմ կողմից էլ կբարևես, որովհետև ես էլ եմ նրան շատ սիրում։ Հետաքրքիր է, Մաշան կարող է երբևէ ընտրություն կատարել ամուսնության հարցում ոչ հայի տղամարդու ընտրության մեջ։ Գիտեք ինչ, կյանքը ինձ ուղակի ցույց է տվել, որ պետք է ես երբեք չասեմ երբեք։ Այո։ Որովհետև այնպիսի դեպքեր են եղել, որ ես ասել եմ հնարավոր չի, որ ես վատի մասին չէ խոսքս, ուղակի ինչ որ մեծանում ես ու հասկանում ես բոլոր երբեքները։ Չկա այդպիսի բան։ Այսինքն, եթե այն ամենա անհավանական բանն էլ որ լինի, որ ես ասեմ
իրական կյանքում հնարավոր չի դա պատահի, միևնույն է մի օր ինձ հետ լինում է դա, դրա համար չեմ ասում ոչ հնարավոր չէ, այլ ասում եմ ինչպես կյանքը ցույց կտա։ Բայց կա նախընտրություն հայտ համարդու։ Այս պահին ոչ մի նախընտրություն չկա։ Սովորաբար հայկանայք ասում են, որ այն ամենայնիվ հայտղամարդը տարբերվում է, շատ է տարբերվում իր տեսակով, ուժով, ուշադրությամբ, չգիտեմ, ես այդ համեմատությունը շատ երկար չեմ ապրել, որպեսզի կարողանամ ունենալ, քո դեպքում դու համ աշխատում ես, համ այսինքն միջավայրի մեջ դրսևորվում ես, գուցե ավելի լավ նկատելի լինի։ Շատ տարբեր են, անգամ երբեմն, երբ արդեն ընկերներ բնականաբար ունեմ, ովքեր օտար են, արդեն ընտանիքներ ունեն, երբ համեմատում ես իրենց ընտանիքները հայ ընտանիքների հետ, բավականին տարբեր են։ Լավ ու վատի մասին չէ խոսքը, այլ ուղղակի նրանց կենցաղն է շատ տարբեր, շատ ավելի նուրբ և նրբանկատ են ինձ թվում է դրսի տղամարդիկ և շատ ավելի սատար կնոջը են նաև կենցաղային գործերում, որոնք հաստատ հայ տղամարդիկ չեն խառնվի, բայց դա այն 2%-ն է ամբողջ իդեայի այդ, բայց բնականաբար շատ են տարբերվում և նրանց մտածելակերպով, և նրանց բնույթով, այնպես որ եթե ընտրություն լինի անգամ հայ և ոչ հայ, դա բավականին շատ բարդ կլինի։ Ինձ թվում է կհաղթի սերը։ Կհաղթի սերը, այո, այդ դեպքում միայն սերը կարող է պատասխանտա։ Ես կարծում եմ, որ առհասարակ սերը յուրաքանչյուր մասնագիտության մեջ, հայրենիքի հանդեպ, ընկերական ձևաչափում, կին տղամարդկող հարաբերություններում և նա հաղթողը սերն է։ Բնականաբար։ Ինչ էլ մենք անում ենք, եթե դա սիրով է արված, ուրեմն ինքը և լավ է, և հաղթանակած է, և դրական է, անգամ երբ դու սիրով ես երգում, բնականաբար հաղթանակները անխուսափելի են։ Հետաքրքիր է, Մաշա, ես հասկանում եմ, որ տար երկրում կարողանալ դրսևորվել ինչքան կարևոր է յուրաքանչյուր անհատի համար, ես մոտավորապես պատկերացնում եմ նաև ինքդ քո մեջ հաղթահարելու և իսկապես քեզ գտնելու այլ երկրում, դրանից որքան ես դու ոգևորվում և ուժ ստանում, բայց համարենք, որ Մաշան գնալով ի վերջո կհեռանա Հայաստանից։ Չեմ կարծում, որովհետև իմ ձգտումը դեպի Հայաստան մի գրամ չի քչացել, այլ հակառակը, երբ տեսնում եմ, որ ինչ-որ հնարավորին ռոպե կա, հնարավորին ժամկետ կա, որ ես կկարողանամ Հայաստանում լինել ինչ-որ չափ, իմ լինելով կկարողանամ անգամ օգնել, եթե չեմ էլ երկում, չգիտեմ, ինչ-որ տեղ, եթե իմ կարիքը կա, ես ձգտում եմ դեպի Հայաստան, այնպես որ այդ հեռանալը, ես անցած օրն էլ մի տեղ ասեցի, որ հեռվում ապրելով, չնայած բոլորի մասին չեմ կարող ասել, որովհետև ակնհայտ տեսնում ես, երբ մարդիկ ուղղակի հեռանում և մոռանում են իրենց ակունքները, բայց ինչ վերաբերվում է ինձ, ես հասկացա, որ տարածություն են, որ ասում են տարածությունը ամեն ինչ մոռացնում է, բուժում է ցավերը, եթե ցավ կա տարածությունը հաստատ չի բուժում, եթե կա սեր տարածությունը երբեք չի փլուզում այդ սերը, այո, սերը հնարավոր չի, որ տարածությունը ինչ-որ ձև խանգարի, ուրեմն այդ մարդիկ չեն ուզել, որ այդ միասնությունն աշխատի, դե էլ չեմ ասում կարոտի մասին, որը ամեն անգամ հիշելուց սիրտը ճմլվում է և հնարավոր ուր էլ ապրես, Մարսի վրա էլ ապրես, ինձ թվում է միևնույնը չես կարողանա մոռանաս և անտեսես այն որտեղ մեծացել ես, որտեղ ծնվել ես, ինչ չքո ներսում է։ Մանկության հուշերից ամենավառը ո՞րն է քեզ մոտ մնացել։ Գիտեք ինչն եմ հիշում, ամեն անգամ թատրոն մտնելիս, ինչ-որ կուլիսների այդ հոտն եմ շատ սիրում, որը Գյումրիում իմ մանկապատանեկան համույթում մենք ամեն տարի ունենում էինք դրամատիկական թատրոնում համերգներ և կարծես թե դեղցանիկ մանկապատանեկան համույթը, դա էլ նշեմ, որը հիմա մինչև հիմա գործում է, շատ ուրախ եմ դրա համար, այդ կուլիսների հոտն եմ շատ սիրում և ամեն անգամ այցելելիս թատրոններ, կարծես թե այդ ամբողջ կադրերը իմ աչքի դիմացով անցնում գնում եմ, որովհետև փոքր հասակում քեզ համար ինչ-որ ոչ ռեալ կյանք է դա, որի մեջ դու ամենագլխավոր հերոսն ես և մասնակիցը, իսկ հիմա արդեն հասկանալով այդ բոլոր մանրամասները, իհարկե ամեն ինչ ավելի այսպես պարզ է դառնում, բայց այն մանկական իմ հիշողությունը դա հեքիաթային այդ հոտներ, որը ամեն անգամ հիշեցնում է իմ լավագույն տարիները։ Մաշա, որպես կին, քեզ համար առհասարակ ուժեղ կնոջ բնութագիրը ո՞րն է, ինչ պիտի ունենա կինը, որ իրեն համարեն ուժեղ։ Ուժեղը դա իմ գիտեմ ոնց բացատրեմ, որովհետև կարծեմ մի քանի բանից է կախված, ինչպես ես դու
քեզ ընդունում որպես ուժեղքին եւ նաեւ հարցը արդյոք քեզ տեսնում են այդպեսին ուժեղքին դրսից, որովհետեւ դու քեզ կարող ես ուժեղ զգալ, քեզ պաշտպանել ինչ որ շերտեր քո դիմաց դնել եւ հասկանալ, որ եթե ունես ինչ որ մի պրինցիպ, մարդիկ պետք է հարգեն դա եւ դա է քեզ ուժեղացնում, իսկ կարող է ոչ մեկ դա չընդունի։ Կարծում եմ համբերությունը, մի փոքր համբերությունը, այն հիմարավարի համբերությունը, չէ, որը դառնում է արդեն օգտագործման ենթակա, ոչ շատ խոսելը, այլ ուղղակի գործելը ինձ թվում է տղամարդկանց էլ է վերաբերվում դա, ոչ միայն կանանց, հատկապես տղամարդկանց։ Դեռ մեկ այնս դեպքում շատախոսությունը կարող է ներվել տղամարդու դեպքում, ոչ, եւ ունենալ իր կարծեմ իր տեսանկյունը, իր խոսքը, ոչ լինել նմանատիպ մնացած աղջիկներին եւ կանանց կամ մնացածների մտքով առաջնորդվելը, դա կարծում եմ առաջնայինն է, երբ դու ունես քո ինդիվիդուալ կարծիքը եւ քեզ առանձնացնում է հենց դա եւ ուժեղացնում է դրանով հենց։ Մաշա, հետաքրքիր է, երբ մենք անընդհատ արդեն ենք ունենում համատություններ անցկացնելու Հայաստանի, Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունների եւ մնացած երկրների միջև, անընդհատ մի տեսակ այս դրախտավայրը, որը իսկապես շատ մեծ արժեքներ ունի, բայց նահանջում է, օրինակ իր մաքրությամբ, որի պատասխանատուները մարդիկ են բնականաբար, այդ համատության մեջ, երբ արդ ես ունենում, հա, ընտեղ ապրել, տեսնել մարդկանց վերաբերմունքը քաղաքին, բնությանը, լավ փոխհարաբերությունները դեռ մարդկային դնենք մի կողմ, առհասարակ մենք խնդիրներ ունենք մեր քաղաքը սիրելու, խնամելու, ի համեմատ, հա, օրինակ հիմա դու կարող ես ուղղակի Ավստրալիան վերել, մի քիչ համատությունը շատ մեծ է լինելու, բայց դե քո դեպքում այլ տարբերակ չունենք, շատ է, որ մենք տուժում ենք այդտեղ։ Այսպես ասեմ, գիտեք ինչ է ինձ թվում, որ մենք ունենք խնդիր պատասխանատվության, եթե ամեն մարդ իր դիմաց դնի պատասխանատվության այդ խնդիրը, ինչ վերաբերում է ընկերության, իր անձի, ընտանիքի, իր երկրի, քաղաքի, արդեն ամեն ինչ կփոխվի, կարող է չնչին, կարող է փոքր քայլերով, բայց եթե այդպես պատասխանատվություն ունենաս դու քո դիմաց դրած, ուրեմն ամեն ինչ կփոխվի ժամանակի հետ։ Ես համեմատելով, իհարկե այլ երկրներում այնքան կանոններ են մարդկանց դիմաց դնում, որպեսզի այսպես պետք է անես, եթե չարեցիր, ուրեմն այսքան գումար քեզ շտրաֆ են կանում, այս են կանում, այս են խլում, այն են խլում, բայց դրանից էլ չեն վախենում մերոնք, ասածս դա է։ Ուղղակի կա ներքին հարգանք եւ պատասխանատվություն քո կյանքի դիմաց։ Եթե ես դուրս գամ եւ իմ բակի առաջ տեսնեմ, չգիտեմ, մի աղբեկ գցած, ես չեմ ասի, կարող է չգիտեմ, կասեմ թե չեմ ասի, բայց հիմա այդպես եմ մտածում, որ ես չեմ ասի, լավ, դե ես չվերցնեմ, այն մյուս հարևանը երևի թե կվերցնի։ Եթե ամեն մարդ ունենա իր բաժին պատասխանատվությունը ամեն ինչի նկատմամբ, այդպես կփոխվի մի քիչ։ Առասարակ լավ նշեցիր, ես կարծում եմ պատասխանատվությունը մեր իրականությանը մարդկանց պակասում է, որովհետև չկա պատասխանատվություն, վերջերս մենք էլի առիթ ունեցանք անդրադառնալու, թե ինչպես կարող են մարդիկ գալ բնության գրկում, անգամ եկեղեցու հարակից տարածքում լավ ժամանակ անցկացնել, հետո այդպես էլ թողնել ու գնալ։ Այո։ Եվ ամենավատն այն է, որ ես երբեմն լսում եմ, որ այնտեղ կան կանայք, որոնք էլի նույն կերպ են վարվել, եւ որքան էլ որ մենք խոսում ենք իհարկե օրենքներից, որոնք կարող են սահմանվել տուգանքի առումով, միևնույն է, եթե մարդը իր մեջ այդ կուլտուրան չունի եւ այդ պատասխանատվությունը չունի իր տանը, տան հանդեպ հարգանքի ու սիրո, դե լավ, դե գումարը, չգիտեմ, եթե պետք է հանուն գումարի ենթարկվես, հետևաբար այդտեղ ոչինչ չի փոխվի, կարծում եմ։ Այստեղ ամենացավոտ կետն է։ Դե էդ էլ ռեժիմ է, որին պետք է հետևել։ Ինձ թվում է, այդ դրանք էլ ված չեն, գիտեք, որովհետև այնպիսի երկրներ, ինչպես Սինգապուրը, օրինակ, մարդկանց, ահա, Սինգապուրի պատմությունը, երբ կարդում ես եւ հասկանում ես ինչքան կարճ ժամանակահատվածում շատ խիստ կանոններով իրենք երկիրը սարքել են, քաղաք երկիր է դեին, ինչպես են իրենք կառուցել դա, եւ հիմա լավագույն երկրներից է համարվում։ Լավ օրինակ բերեցիր, որովհետեւ Նելսոն Մանդելան ասում էր, ամենից սկսվում է քաղաքացու չթքելուց դրսում։ Եթե մենք կարողանանք հասնել դրան, մենք հաստատ կունենանք այդ հաջողությունը, որովհետեւ անհատից է սկսվում։ Դա ամենակարևորը։ Ինչպես ասում են, աշխարհը չես փոխի, բայց մարդկանց կփոխես, եւ իհարկե Սինգապուրը լավ օրինակ է ցույց տալու, թե ինչի կարելի է վերածել, երբ որ բոլորս էս ուզում ենք գնալ ու
տեսնել այդ երկիրը։ Այո, բայց դա ասելով հանդերձ նորից։ Ես եւ դուք էլ վստահ եմ անչափ սիրում ենք մեր երկիրը եւ մենք ինքներս անում ենք։ Ուղղակի եթե ունենք շրջապատ, ովքեր նույնպես կարողանան մտածել այլ կերպ, օգտակար լինեն երկրին, որովհետեւ իսկապես այդ ամենափոքր բաներից է սկսվում սովորություն դարձնել ինչ որ մի լավ բանը եւ այդպես շարունակել, ապա շատ ավելի պայծառ կդառնա մեր կյանքը, ավելի հեշտ կդառնա եւ այո։ Թերևս վերջին հարցը, եթե թույլ տաս, Մաշա, որովհետեւ խոստացա հերոստատիտողին, որ մի քիչ էլ քեզ եկչուց այս կողմ փորձենք բացահայտել որպես կին, հետաքրքիր է, ինչը կարող է տղամարդու կողմից, հա, գրավել Մաշային։ Այսինքն սկզբունքային որևէ դետալներ, որոնք կարող են հիմնակարային լինեն քո նրա հանդեպ ուշադրության համար։ Ինչ որ այդպես մի հատուկ բան չկա, բայց երբ որ շփվում ես մի երիտասարդ անձնավորության հետ եւ միանգամից վստահություն ես ունենում քո մեջ իր հանդեպ, դա արդեն բավարար հատկանիշ է, երբ վստահում ես, որովհետեւ բայց ինչ պիտի անի ինքը, որ կարողանաս այդ վստահությունը տեսնել։ Գիտեք ինչ, չգիտեմ, կարող եմ ասել ինչ պետք է չանի, օրինակ։ Կարող եմ ասել ինչ չանի։ Ինչ չանի։ Լավ, եկեք ինչ չանի։ Ես ինչ այն ինչ տեսել եմ իմ ընտանիքից եւ եղբայրներից, որ տղամարդը պետք է իր խոսքի տերը լինի եւ երբեք իր խոսքը չպետք է հանկարծ իր արարքներով հակառակը ապացուցի։ Դա ինձ համար շատ կարեւոր է։ Խոսել կարող ենք բոլորս, ու շատ ենք խոսում, բայց անում ենք քչերս։ Էնպես որ դա շատ կարեւոր է եւ պետք է զգաս, որ ունես թիկունք, բայց միևնույն ժամանակ ունես ազատություն անելու քո աշխատանքը, չունենալով սահմանափակումներ, հարգելով նորից քո կողակցին, բայց չունենալով այդ անիմաստ եւ աննպատակ սահմանափակումները, որը քեզ քո կյանքից եւ քո գեղեցիկ իդեաներից կշեղեն, որովհետեւ ինչ եթե քո կողակիցը չի հարմար գտնում, որպեսզի դու զբաղվես դրանով։ Բայց դա էլ այլ հարց է։ Ինձ թվում է, սերը երբ որ լինում է, երբ որ հարգանքը լինում է, երբ մարդ քեզ սիրում է այնպիսին, ինչպիսին դու կաս, ոչ մի սահմանափակումներ չեն լինում։ Ուղղակի այդ առաջնայինը, երբ տեսնում ես մեկին եւ շփվում ես մի փոքր հատվածից, արդեն զգում ես, որ դու կարող ես վստահել շատ ավելին այդ մարդուն, որովհետեւ ուզեցի նշեմ, այս վերջին տարիներին ինչքան ավելի շուտ մեծանում եմ, այդքան վստահությունս ավելի է քչանում մարդկանց հանդեպ, ու չեմ սիրում նոր մարդկանց իմ կյանք բերել, սիրում եմ իմ հին, լավ, բարի, որովհետև արդեն ինձ հարմար չեմ զգում այն նոր մարդկանց հետ։ Չգիտես արժե խոսել, չարժե խոսել, չգիտես ինչ անես, իսկ այն հինը դ արդեն դու գիտես, որովհետև տարիների փորձ ունի, ընկերների մասին էլ է նույնը իհարկե։ Այո, եւ վստահություն, հենց ես ունենամ վստահություն, ես կհասկանամ, որ կարելի է ինչ-որ բան սկսել։ Շատ կարևոր բան նշեցիր, ու ես զարմացած եմ, որ որպես շատ երիտասարդ, բայց այնուհանդերձ կարողացել ես կարևոր հատկանիշ գտնել, որովհետև վստահել ցանկերական ձևաչափում կարող է իհարկե նույն առումով վերաբերվել, բայց երբ տղամարդու հանդեպ կա վստահություն, քո կյանքը նրան վստահել է, այսպես ասած, թերևս նրան որևէ բան չի կարող փոխարինել, բայց կինը այն 7-րդ ողով, չգիտեմ այդ ոնց է, տեզերքի դեպի ինչ, այո, հրաշալի բան է տրված կնոջը, զգալու ինքը կարող է վստահել, թե ոչ։ Կարող են ունենալ շատ հատկանիշներ, ինչպես նշեցիր, բայց երբ չկա այդ վստահությունը քո կյանքը նրա հետ անցնելու կամ նրան նվիրելու, թեկուզ դա փոխադարձ է բնականաբար, բայց առաջին հերթին կինը պետք է կարողանա տղամարդուն վստահել, որպեսզի տրվի նրան։ Իսկ վստահությունը բերում է շատ գույներ, այո, վստահել նրան, հաղթահարելու իր հետ կյանքի դժվարությունները, վստահել նրան գաղտնիքներ, վստահել նրան երեխա, վստահել նրան հոր դերը, հա, այդ տան մեջ տղամարդու, որը պիտի կարողանա լուծել յուրաքանչյուր խնդիր, անկախ նրանից կինը կարող է թե ոչ, բայց տղամարդը առաջին հերթին պիտի կարողանա լուծել յուրաքանչյուր խնդիր, դերևս սրանք այդ վստահության շերտերն են։ Շնորհակալ եմ, Մաշա, որ մեզ ներեցիք։ Քեզ հաջողություններ մաղթելը, ես կարծում եմ, շատ արդեն մի տեսակ պրոզայիկ է հնչում, որովհետև մարդ ով աշխատում է իր վրա, իսկ դու ակնհայտ, ես քեզ հիշում եմ, հա, շատ ավելի փոքր տարիքից, ինչև այսօր ես տեսնում եմ անգամ խոսքիդ մեջ
թե դու ինչքան ես աշխատում քո տեսակի վրա, ոչ միայն մասնագիտական, այլ նաև մարդ։ Իսկ նման դեպքերում փորձեց ցույց է տվել, որ մարդը միշտ ունենում է հաջողություններ ու հաղթանակներ։ Տա Աստված, որ առանց խոչընդոտ լինեն բոլոր այդ հաշտանակները։ Եվ մենք առիթ ունենանք հպարտանալու Մաշայի հաջորդ հաջողություններով եւ այս էկրաններից ասել, որ մեր Մաշան ունեցել է այս կամ այն հաղթանակը։ Շատ շնորհակալ եմ ձեզ, ես էլ կուզեմ ձեզ միշտ այսպես երիտասարդ տեսնել, գեղեցիկ, գեղեցիկ ժպիտով։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Մենք ենք շնորհակալ։ Սիրելի հեռուստադիտողներ, ես կարծում եմ, որ ունեմ առիթ, թեկուզ որպես կինը կնոջը ձևակերպել լուսավոր, գրագետ, համեստ և կիրթ, իարք է տաղանդավոր, որը անմասն է այս առումով։ Մաշա Մնջյանն էր մեր հյուրը, այսօր այսքանը ձեր առավոտը փորձեցինք լցնել այսպիսի գույներով, ձեզ հաջողորեն մաղթում ցտեսություն։